Բարև ձեզ։ Շարունակում ենք ծրագրավորում սովորելու մեր process-ը ու այսօր արդեն գրելու ենք շատ փոքր, բայց ինչ որ մի կոդ։ Ամեն դեպքում ես ուզում եմ մի քիչ լիրիկականով սկսել, մի քիչ պատմությամբ սկսել, որպեսզի դուք ավելի լավ հասկանաք, թե մենք խի ենք այս ճանապարհով գնում, հա։ Ես ընտրել եմ ճանապարհ, որը որ անցնում է JavaScript լեզվով, հետո գնում է ECMAScript-ի, որը որ JavaScript-ի կատարելագործված տարբերակն է, դրանից հետո գնում է դեպի TypeScript։ Այս ընտրությունը պայմանավորված է մի քանի ֆակտորով։ Ֆակտոր համար առաջին JavaScript-ը ի սկզբանե շատ հեշտ է։ Ու այդ հեշտությունը պայմանավորված է նրանով, նո համատական տանեմ նույն C++-ի հետ, որին որ շատ հաճախ խորհուրդ են տալի սկսնակներին C++-ով սկսել, ու եթե դու C++-ով կարողանաս առաջ գնալ, այդ դեպքում քո համար կանաչ ճանապարհ կբացվի։ Բայց բոլորս հասկանում ենք, որ մեր կուրսը ուղղված չի հատուկ տաղանդների համար, այլ մեր կուրսը ուղղված է մարդկանց համար, ովքեր որ ուզում են գան հասնեն այն level-ին, ինչ որ հատուկ տաղանդներն են։ Այսինքն դուք չունեք տաղանդ, բայց ունեք աշխատասիրություն, կարող եք ինչ-որ ճանապարհ անցնելով skip անել այն առավելությունները, որոնք որ տաղանդը մարդկանց տալիս է, հա։ Հիմա C++-ի առանձնահատկությունը ես ձեզ ասեմ ու ասեմ JavaScript-ի առանձնահատկությունը, դուք կհասկանաք։ Նո, այս ճանապարհի առանձնահատկությունը դուք արդեն կհասկանաք։ Երբ որ դուք սկսում եք C++-ով ծրագրավորում սովորել, ձեր վրա միանգամից թափվում է մի քանի կոմպոնենտ։ Կոմպոնենտ համար առաջին։ Այդ տիպավորված լեզուն է։ Այսինքն դուք պիտի նախորոք որոշեք, թե ձեզ ինչ տիպեր է պետք։ Ինչը որ համաձայն եք, որ հիմա արդեն իսկ ձեր համար անհասկանալի է, թե ինչ է նշանակում ինչ տիպեր է պետք։ Ինֆորմացիա տեղադրում եք։ Այսինքն, դա հենց ամենասկզբում, եթե դուք նույնիսկ OOP-ական սկզբունքներով չաշխատեք, չսկսեք, դուք մեկը այդ խնդրի առաջ կանգնելու եք։ Երկրորդը հենց OOP-ական կոմպոնենտն է, այսինքն ինչ որ պահից, որ հələ ձեր ձեռքը չի բացվել, դուք անցնում եք OOP-ին ու вообще սենց ամեն ինչ խառնվում է իրար, չեք հասկանում, թե ինչի հետ գործ ունեք ու էս ինչ է вообще, սենց ինչ որ իրավիճակ է առաջանում։ Plus C++-ը դա իրանք կիրառում են սովորաբար մարդիկ, ովքեր որ կենտրոնացած են լուրջ օպտիմիզացիաների վրա, ալգորիթմիկ օպտիմիզացիաների, որը որ պահանջում է մաթեմատիկական լուրջ կոմպոնենտ, ուժեղ մաթեմատիկական մտածողություն, ինչպես ասեցի, տաղանդ։ Բայց առօրյա կյանքը մեզ ցույց է տալի, որ տաղանդը դեռ ոչինչ չի։ Այսինքն տաղանդը ձեզ զուտ սկզբնական լավ նախապայմաններ է տալի, բայց աշխատասիրությունը մեկը իրան ասում է։ Ես կարողացել եմ սկսեմ C++-ից, բայց եղել եմ ոչ աշխատասեր, այսինքն զուտ հույսս դրել եմ տաղանդի վրա ու այն մարդիկ, ովքեր որ ինձանից աշխատասեր էին, ինձանից շատ ավելի մեծ բարձունքների են հասել։ Եթե մենք համարենք, որ ես այդ տաղանդը ունեցել եմ, էլի։ Ես այտենց համարում եմ, որովհետև շուրջ 12 տարեկանում C++-ը կարողացել եմ սովորեմ ու հասկանամ, թե ինչ է ու ոնց է կատարվում այնտեղ այդ ամեն ինչը ու որը ոնց իհարկե ոչ պրակտիկ մակարդակով, որովհետև երբ որ ես անցա պրակտիկայի այն լիրիկական զեղման մեջ ասել եմ, որ իմ մոտ մի ամիս հետո տպավորություն էր, որ ծրագրավորման մասին ոչինչ չգիտեի։ Վերջը, շատ գլուխներ չցավացնեմ, JavaScript-ի առավելությունն է, որ այնտեղ OOP չկա, այնտեղ չկա տիպավորում, այսինքն դուք օգտագործելու եք փոփոխական հայտարարելու համար ընդամենը մեկ keyword, այսինքն ключевой բառ, հա, ключевое слово կամ բանալի բառ հայերենով ասած։ Այդ բանալի բառերի իմաստը կայանում է նրանում, որ ծրագրավորման լեզուն այդ բառը հասկանում է ու գիտի, որ դա իրանից գործողություն է ենթադրում։ Նո հատուկ լեզվական գործողություն է ենթադրում։ Հիմա JavaScript-ով սկսելուց մենք փորձելու ենք սկզբում գոնե կոդ գրել, հետո JavaScript-ից, երբ որ մենք արդեն փորձենք անցնենք ECMAScript-ի, ոչ թե փորձենք, այլ անցնենք ECMAScript-ի, մենք անցնելու ենք դեպի OOP։ Այսինքն մի հատ մեր ձեռքը բացելու ենք կոդ գրելուն, հասնենք այն վիճակին, որ մեզ պետք է OOP, հա, օբյեկտները մեզ պետք են, պետքա տիպավորումը մեզ պետք է, մեզ հետաքրքիր է արդեն էդի, նոր անցնենք դրան։ Երբ որ մենք ինչ-որ մի բան սարքում ենք,
մենք գործիքը վերցնում ենք ըստ անհրաժեշտության, ոչ թե միանգամից աշխատակ ինչքան գործիք կա, վերցնում ենք հետներս չեմ մարում, մեր սենյակ ինչ-որ բան սարքելու։ Հա, երեխու խաղալիք ուզում ենք ռեմոնտ անենք, հաստատ բալգարկ են ու դռել է, հետներս չենք վերցնում տանում, որովհետև կարող է դրա կարիքը չլինի։ Նույն ձևի ծրագրավորման պարագայում է։ Այսինքն մենք վերցնում ենք այն գործիքները, որոնք որ մեզ պետք են այս պահին, իրանց օգտագործում ենք, հենց իրանք հերիք չեն, մենք նոր գործիքներ ենք ավելացնում։ Ու այդ տարբերակով ինձ թվում է ամենաէֆեկտիվն է կոնկրետ սովորելու process-ը։ Այսինքն նենց չի եղնելու, որ դուք պրոյեկտը սկսեք JavaScript-ով գրեք, հետո փոխեք ECMAScript-ի, հետո փոխեք TypeScript-ի, տես բան չի եղնելու, դուք միանգամից TypeScript-ով եք սկսելու գրեք։ Ну, ամենավերջում էլի, բայց սովորելու ընթացքում դուք քիչ-քիչ պետքա այդ գործիքակազմին ծանոթանաք ու ամեն ինչ պետքա չթափվի ձեր գլխին։ Պլյուս սովորաբար JavaScript-ի կիրառման ոլորտը ինքը չի ենթադրում ինչ-որ ուժեղ լոգիկաներ, ուժեղ մաթեմատիկական ապարատ եւ այլն, այսինքն այնտեղ ամեն ինչ ինտուիտիվ մակարդակի վրա է։ Ինչ-որ մեզ հնարավորություն է տալու խուսափել այն C++-ի ուժեղ օպտիմիզացված ալգորիթմների պահանջարկի հարցով զբաղվելուց, էլի, այսինքն մենք խուսափելու ենք դրանից ու քիչ-քիչ զարգացնենք մեր ինտուիտիվ ծրագրավորումը ու ինչ-որ պահի կհասնենք այդ մակարդակի։ Այսինքն այն մարդիկ, ովքեր որ տաղանդով ի սկզբանե կարողանում են այդ ինտուիտիվը անեն, իրանց մակարդակին հասնելու են, կարողանալու ենք էլի ինտուիտիվ անել, պրոստեթի ոչ թե տաղանդի վրա է հենված եղնելու, այլ փորձի։ Չնայած տաղանդը շատ հարաբերական ինչ-որ հասկացողություն է, կարող է իրանք փոքր ժամանակ պարզապես տենց փորձ ունեցել են ու էդի մանկական իրաց ուղեղում կոնկրետ բան արել, տպավորվել է ու դրանով իրանք շարժվել են ու էդի հետագայում մենք անվանել ենք տաղանդ։ Ես չեմ կարող ասեմ, որ էդի ճիշտ նկարագրությունն է տաղանդի, բայց իմ մոտ տպավորությունը ամենայն դեպս այդպեսին է։ Ну, հիմա հասկացանք, որ մենք JavaScript, ECMAScript ու TypeScript տարբերակով ենք եթում ու այդ տարբերակով գնալու մի հատ ուրիշ առավելություն կայանում է նա, որ դուք չեք կպնում մի հատ ծրագրավորման լեզվի իր հնարավորությունների սահմանում ու վերջ։ Այսինքն դուք հասկանում եք ինչ-որ պահի, որ ձեզ ինչ-որ նոր գործիք է պետք, այդ գործիքը ձեզ տալիս է ուրիշ ծրագրավորման լեզու, ուրեմն արի գնանք ուրիշ ծրագրավորման լեզու։ Ու ծրագրավորման մի լեզվից մյուսը անցնելը ձեր համար կարա դառնա սովորական բան։ Այսինքն ըստ անհրաժեշտության ձեզ պետքա պրոյեկտ անել այսինչ գործիքներով։ Դրա այդ գործիքները տվող ծրագրավորման լեզուն կա, ինչն է մեզ խանգարում, որպեսզի ծրագրավորման լեզուն օգտագործենք, ոչ մի բան։ Որտեղ մենք արդեն փորձ ունենք ծրագրավորման մի լեզվից մյուսին անցնելու ու հասկանալու, թե ինչ է տարբերությունը իրանց միջև։ Ու նաև ուսումնասիրելու։ Այս կուրսը լրիվ մանրակրկիտ կուրս չի, այսինքն դուք բաներ եղնելու, որ ես ձեզ ասել եմ, պրոստը գնացեք ուսումնասիրեք։ Ինչ-որ մեկը լավ է ուսումնասիրելու, ինչ-որ մեկը վատ, բայց այդ լավ ու վատ ուսումնասիրածը սովորաբար ուժեղ ազդեցություն չի ունենալու նրա վրա, ինչ-որ դուք սովորելու եք։ Կոնկրետ այս կուրսի պլանով, հա։ Այսինքն ինքը ձեզ կարա օգնի ու հետագայում այդ մեկը ուզեք չուզեք պետքա ուսումնասիրեք, բայց կներեք, բայց օրինակ HTML CSS-ը ես ձեզ ասել եմ ինքնուրույն ուսումնասիրեք, որովհետև ես ինքս չեմ տիրապետում այդ հաճույքին, սենց ասած, ու առայժմ ժամանակ չեմ գտել, որպեսզի սովորեմ։ Բայց այն որ կսովորեմ, ինձ թվում է դա անկասկած։ Ինձ թվում է այսքանով կարանք ավարտենք այդ լիրիկական պահը, որ հասկանանք թե խի ենք սենց եթում ու արդեն կարանք անցնենք այդ փոքր կոդ գրելու հատվածին, նու ինչ-որ բան պետքա գրենք, ինչ-որ մի կետի պիտի հասնենք, որ դրանից հետո միշտ այդ կետին հասնենք ու շարունակենք կոդ գրելը։ Ну, շարունակությունը արդեն իմ սկրինը տեսնելով։ Так, քանի որ մենք արդեն Visual Studio Code ուստանովկա ենք արել ու մենք կարանք արդեն սկսենք ինչ-որ բան անել, եկեք սկսենք անել, ինչի համար երկարացնենք։ Ես առաջարկում եմ բարձրապես ինչ-որ մի ֆայլ սարքել, ես դեսկտոփի վրա կսարքեմ, որովհետև չեմ ուզում առանձնապես ցույց տամ, թե իմ համակարգչի մեջ ինչեր կա, որտեղ տարբեր կամպանիաների պրոյեկտներ են այնտեղ,
Բայց դուք կարող եք ասենք օրինակ ոչ C դիսկում, իմ մոտ կստացի դեսքթոփը C դիսկում չի, ոչ C դիսկում ինչ որ այդտեղ մի հատ projects անունով պապկա բացեք ու իր մեջ օրինակ գցեք կամ չեմ անում lessons անունով պապկա բացեք ու իր մեջ նոր բան։ Հիմա էսի կոնկրետ սրա անունը կդնենք template, հակմանաբար նշանակում է շաբլոն, այսինքն սրանից հետո երբ որ մենք այս բանը անենք, էլ երկրորդ անգամ այս նույն բանը չենք կրկնելու։ Ոնց տենում եք, ես սարքեցի մի հատ պապկա, հա, ֆոլդեր եմ սարքել ու ֆոլդերի մեջ եմ մտել։ Հետո այն որ ես ասում եմ Visual Studio Code-ի բաները պետքա, այնպեսի շքեքը պետքա դնել, այստեղ է պետք գալի, որ ես պրոստը մտնում ես, աշկլիկ ես անում, ասում ես open with code։ Ու ինքը բացում է։ Հիմա տեսեք, էսի մեզ արդեն ծանոթ միջավայրն է, վերևը տենում եք, որ գրած է template, Visual Studio Code ու որպես ադմինիստրատոր բացված է։ Ու ստեղ տեսնում եք, որ դատարկություն է, որտեղ մեր պապկի մեջ դատարկություն է։ Հիմա եկեք մի հատ պապկա ստեղծենք, նու պապկա չէ, մի հատ ֆայլ ստեղծենք, անունը դնենք index.html։ Հիմա որ գնանք այդտեղ, հա, դեսքթոփի վրա, կտեսնենք, որ արդեն իր մեջ ինչ-որ մի բան կա, տեսնեք index.html։ Հա։ Այսինքն այստեղ երբ որ ֆայլ եք ստեղծում Visual Studio Code-ում, ստեղծում է նաև այնտեղ։ Այդ նորմալ է ու տենց էլ պետք է լինի։ Հիմա սա ավտոմատ գեներացվող կոդ է, ինչ որ ստեղ գրվելու է, դրա համար ես ձեզ ասում եմ դուք ավտոմատ գեներացրեք, հետո արդեն կվերցնեք YouTube-յան այլ վիդեոներով կուսումնասիրեք, թե մնացած կոմպոնենտները ոնց են անում, խեն անում, ինչ են անում, ձեր ուսումնասիրության առարկան այդ HTML, CSS-ն է, ու ինչքան կարաք ուսումնասիրեք, բայց մենակ դասերը անելուց հետո։ Մի հատ վասիստացիալի նշան եք դնում, ինչ որ դրվում է shift 1 սեղմելով անգլերեն ռասկլադկի բառագայում, այսինքն երբ որ լեզուն դրած է անգլերեն, ու սեղմում եք enter։ Տեսնում եք ինքը ավտոմատ գեներացնում է ստանդարտ HTML-ական թեգերով sense մի հատ կոմբինացիա։ Ինչ է այս ամեն ինչը ես ձեզ չեմ բացատրելու, որտեղ դրա իմաստը իրականում չկա։ Ես զուտ ասելու եմ, որ քանի որ JavaScript-ը նախատեսված է բրաուզերական միջավայրում, բրաուզերը էսի Google Chrome-ը բրաուզեր է։ Ու իր համար ծրագրի կատարման սկզբնակետը էդի HTML ֆայլն է։ Այսինքն ինչ որ HTML ֆայլ եք վերցնում ու այդ HTML ֆայլով բան եք անում։ Սկսում եք ձեր ծրագիրը։ Քանի որ մենք HTML CSS-ական գործեր չենք անելու առանձնապես, դրա համար մենք մի հատ եկեք սարքենք մի հատ էլ առանձին index.js ֆայլ, էլի դատարկ ինչ-որ մի ֆայլ է, ու եկեք այստեղ այս index.html-ին ասենք, որ երբ որ իրար միացնում ենք, այս index.js ֆայլը պետքա կցել։ Այսինքն կողքը դրած է, ինքը չի կարդալու, քանի որ մենք չասենք կարդա։ Եկեք իրան ասենք, քանի որ մենք index.js-ը իրանից script-ա ներկայացնում, լեզուն էլ կոչվում է JavaScript, այստեղ պրոստը գրում ենք script, նայում եք, այստեղ բերում է script src։ src բառը source բառի կարճ տեսակն է, աղբյուր։ Ու աղբյուրը նշում ենք։ Երբ որ մենք այսպես կետ ու այն հարցականի ոչ շիֆտով տարբերակը սեղմենք, ինքը մեզ բերելու է ֆայլերի ցուցակը, թե ինչեր կա այդ պապկի մեջ։ Ու մենք պրոստը ընտրում ենք index.js։ Այս նշանակում է, որ երբ որ մենք այս ֆայլը բացենք մեր բրաուզերի մեջ, ինքը բան անելու։ Index.js այս ֆայլը կցելու է ու ստեղ գրած մեր կոդը ինքը կարդալու է աշխատասին։ Հիմա եկեք մի հատ գնանք այդ հատվածը, հա, մի հատ նախորդ ասեմ, Ctrl+S կոմբինացիան save անում, այսինքն ձեզ պետք է լինելու անդադ սեղմել Ctrl+S, երբ որ ուզում եք գնանք տենանք, թե ինչ տեղի ունեցավ։ Հիմա գալիս ենք այս template-ը բացում ենք, template-ի մեջ բացում ենք index.html ֆայլը, ինքը մեր Google Chrome-ով բացելու է։ Իմ մոտ Google Chrome-ը այդտեղ էր բացած, դրա համար ես հենց առանձին բերեցի։ Ոնց տեսնում եք, ինքը դատարկ էջ է։ Ու F12 սեղմելով գալիս է սենց մի հատ գործիք կողը, որը որ կոչվում է developer tools։ Ձեր մոտ կարող է այս վիճակի մեջ եղնի, Elements-ի վրա դրված եղնի, դուք սեղմում եք console-ի վրա։ Ու էսի մեր սկզբնական վիճակն է։ Հիմա եկեք ստուգենք ու համոզվենք, որ մեր index.js-ը աշխատում է։
Դրա համար ես առաջարկում եմ պարզապես ելնենք գնանք մեր կոդի վրա ու գնանք մեր index.js-ը, մենք էլ index.html-ում ոչինչ չենք անում։ Ու եկեք այստեղ պրոստը այն հիշում եք բլոկ սխեմաների դեպքում մենք գրում էինք print արա ինչ-որ մի բան, դրա անալոգը մեր պարագայում console log-ն է։ Console get log։ Ու եկեք այստեղ գրենք հասանք, հա, օրինակի համար։ Ու գնանք տեսնենք հասանք թե չէ։ Եկանք ստեղ, տեսնում եք ոչինչ չկա, որտեղ մենք չենք թարմացրել։ Ես ստեղ գրեցի հասանք, Ctrl+S-ը սեղմեցի ավտոմատ կերպով, որպես տեսնում եք, այստեղ կետիկ նկարած։ Այդ նշանակում է save արած չի։ Երբ Ctrl+S-ը սեղմում եք, էլ այդ կետիկը չկա, ու այդ նշանակում է save արած։ Գալիս ենք այստեղ ու refresh ենք անում edge-ը, այստեղ սեղմելով, տեսնում եք, որ ստեղ գրեց հասանք։ Այսինքն մեր index.js-ում գրված կոդը ստեղ կատարվել։ Մենք համոզվեցինք, որ կատարվում է, ամեն ինչ նորմալ է։ Նույն այդ refresh-ի գործողությունը անում է f-ին կնոպկան, եթե այդ f-ի վրա ձեր նոթբուքի կամ կլավիատուրայի ինչ-որ ուրիշ ֆունկցիոնալ չի դրված, եթե ուրիշ ֆունկցիոնալ է դրված f-ն կնոպկեն եք սեղմում ու f5, որպեսզի ինքը refresh անի, կամ Ctrl+R։ Ctrl+R-ը նույնպես refresh է անում, նայեք, կզգաք, որ ինքը refresh է անում։ Այսինքն սա մեր առաջին կոդն է, որը որ մենք գրում ենք, սովորաբար ծրագրավորում սովորեցնելուց սրա փոխարեն գրում են hello world։ Սենց ինչ-որ մի բան են գրում, գալիս են սենց անում են ու ուրախանում են, որ իրանք գրել են մի ծրագիր, որը որ կոնսոլում տպում է hello world։ Առաջարկում եմ մենք էլ ուրախանանք hello world-ի վրա ու հաջորդ դասից արդեն սկսենք ծանոթանալ հենց ծրագրավորման լեզվի մեջ այն բլոկ սխեմաների կոմպոնենտներին, որոնք որ մենք անցել ենք։